Ծնվել է դիզայներ Դիանա Շատվերյանի երկրորդ աղջիկը։ Դիանայի եւ ամուսնու Հայկի բալիկը լույս աշխարհը եկել 02/02/2020-ին, որն այս տարվա կախարդական ամսաթիվն էր։ Զույգը կրկին դուստր է ունեցել, փոքրիկի համար հետաքրքիր անուն են ընտրել՝ Լեա։ Ավելի վաղ Թերթկետեմ Life-ին տված հարցազրույցում դիզայներն ասել էր, որ շատ ուրախ եմ սերի համար, թեև ինձ համար դա բացարձակ կարևոր չէ։ Կարծում եմ հիմա բոլորը նախապատվությունը տալիս են առողջ երեխա ունենալուն, ոչ թե սերին։ Մենք միայն մտածում ենք, որ աղջիկս ուրախ լինի։ Վիվիանը շատ գոհ է, մեծ ոգևորությամբ է սպասում մեր ընտանիքի նոր անդամին։ Նշենք, որ զույգի ավագ դուստրը Վիվիանը 7 տարեկան է։